Շնորհակալություն, ազգային ժողովի մեծարգո փոխնախագահ, հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, այս նախագծի վերաբերյալ արդեն հասցրել ենք բազմիցս խոսել, ես ուզում եմ անդրադառնալ մի քանի հարցերի, որոնք հաճախ հնչում են քաղաքացիների կողմից։ Առաջինը վերաբերում է նրան, որ թյուրըմբռնում կա քաղաքացիների մոտ սեպտեմբերի 1 եւ հունվարի 1։ Ես փորձեմ եւս մեկ անգամ պարզաբանել, որ սեպտեմբերի 1-ից միանվագ նպաստն է համահարթեցվում։ Այսինքն բոլորը երեխայի ծննդով պայմանավորված ստանալու են 500,000 դրամներ։ Իսկ ինչու հենց սեպտեմբերի 1-ից պարոն Ավետիսյանը անդրադարձավ սրան, ես ասեմ, դրա տրամաբանությունը այն է, որ նրա այն ծնողները, ովքեր իսկ արդեն պլանավորել են հղիություն եւ արդեն սպասում են բալիկի, որպեսզի նրանց վրա չազդի, այդ ժամանակահատվածը վերցրել ենք ամեն դեպքում 9 ամիս հետո ենք այդ փոփոխությանը անցնում։ Իսկ հունվարի 1-ից այն ծրագիրը, որ երրորդ եւ հաջորդ երեխայի ամեն ամիս տալիս ենք 50,000 դրամ, այդ ծրագիրը չի դադարելու։ Հունվարի 1-ից արդեն շարունակվելու է որպես պետական նպաստ, որտեղ այս հարցը շատ են հնչեցնում, թե պետք է հունվարից մինչև սեպտեմբեր միգուցե չստանան, ոչ սիրելի հայրենակիցներ, այդ ծրագիրը երբեք չի դադարելու, դուք ստանալու եք արդեն որպես պետական նպաստի տեսքով։ Այստեղ խոսք գնաց անկանխիկի հետ կապված սիրելի հայրենակիցներ շատ ցույց լուրեր են տարածում, իբր թե մենք 2026 թվականի ապրիլի 1-ից չենք թողնելու կանխիկացնեք գումարը, կանխիկ օգտագործեք, ձեզ ոչ ոք չի կարող թույլ չտալ ձեր քարտերից գումարը կանխիկացնել։ Իհարկե, մեր քաղաքականությունը նրան է գնում, որ ավելի անկանխիկ գործառույթներ իրականացնեն եւ աշխարհի շատ երկրներ վաղուց արդեն գնացել են անկանխիկի, միգուցե մենք անգամ ուշացած են գնում անկանխիկի։ Բնականաբար մենք խրախուսում ենք եւ այս դեպքում ներմուծել ենք քեշբեքի ծրագիրը եւ արդեն 26 թվականի հունվարից նախկին մինչեւ 6000 դրամի փոխարեն արդեն մինչեւ 10000 դրամ դուք կարող եք քեշբեքով գումար հետ ստանալ եւ կներեք նաեւ ասեմ սա խոսքը վերաբերվում է երրորդ եւ յուրաքանչյուր հաջորդ երեխայի ամսական 50,000 դրամներին, եթե անկանխիկ օգտագործեք եւս 10,000 դրամ կստանաք, այսինքն փաստացի 6 տարի 60,000 դրամ կարող եք ստանալ։ Թերևս այսքանը, շնորհակալություն։